Հետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը իրավախախտումների եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի շրջանակում բացահայտել է կեղծարարության հերթական դեպքը։ ՊԵԿ-ը օրենքով վերապահված գործարույթների շրջանակում իրականացվող վարչարարական գործիքների հարկային եւ մաքսային հսկողությանը զուգահեռ նաեւ որպես իրավապահ մարմին ամենօրյա միջոցառումները իրականացնում հարկային եւ մաքսային իրավախախտումների եւ հանցագործությունների կանխման, խափանման եւ բացահայտման ուղղությամբ։ Հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչություն պարբերաբար ստացվում են տվյալներ, որ որոշ ֆիզիկական անձինք կամ կազմակերպություններ հարկեր չվճարելու պատրվակով ստեղծում են տարբեր հանցավոր մեխանիզմներ եւ փորձում իրացնել դրանք։ Մասնավորապես, օպերատիվ տվյալներն իրացնելիս հայտնի է դարձել, որ անհատ ձեռնարկատեր ԱԿ-ն Ռուսաստանի Դաշնությունից նախորոք պլանավորել էր ներմուծել լվացքի փոշու դատակ պոլիէթիլենային տոպրակների խոշոր խմբականակ, որոնցով պետք է փաթեթավորվեին անհայտ ծագմամբ լվացքի փոշիներ և վերավաճառվեին Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում վերնշված ապրանքները մաքսային հսկողության տարածքից ՊԵԿ աշխատակիցների օպերատիվ վերահսկողության ներքո տեղափոխվեցին Երևանում գործող տոնավաճառներից մեկի տարածք։ Այնտեղից էլ ապրանքները տեղափոխվել են Երևանի հասցեներից մեկը, որտեղ ձեռնարկատիրական գործունեությամբ էր զբաղվում ՈՄՆ ՇԱ-ն։ ՊԵԿ հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների անհետաձգելի գործողությունների արդյունքում պարզվել է, որ նշված հասցեում կազմակերպվում էր լվացքի փոշու արտադրություն։ Իսկ Ռուսաստանի Դաշնությունից ներմուծված հայտնի ապրանքանիշի լվացքի փոշու 30,109 կիլոգրամանոց դատարկ պոլիէթիլենային պարկերով պլանավորվել էր փաթեթավորել և վաճառել շուրջ 270 տոննա քաշով կեղծ լվացքի փոշի։ Դեպքի վայրի զնությամբ արգրավել են վերնշված տոպրակների խմբականակը, ինչպես նաև ևս երկու հայտնի այլ ապրանքանիշի տոպրակներով արդեն իսկ փաթեթավորված լվացքի կեղծ փոշիներ։ Առերևույթ հանցագործության դեպքի արդիվ ՊԵԿ հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 212 հոդվածով նախատեսված հանցակազմի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ ՊԵԿ հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունը հետևողականություն է դրսևորելու նման երևույթները կանխարգելելու և բացահայտելու գործում, լինելով անզիջում։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։